inchu chen parum zikera khelagar yesel chem yerkum im yerknele mare inchu chen parum zikera khelagar yesel chem yerkum im yerknele mare Ռեկորդային արդյունքներ ունեցող TikTok հավելվածը մեծ տարածում գտավ ամբողջ աշխարհում։ Այն մեծ արագությամբ տարածվեց նաև հայկական միջավայրում։ Գրանցվելով ժամանցային այս հարթակում և տեղադրելով կարճամետրաժ տեսահոլովակներ, հետևորդների գնահատականի արդյունքում ունենում են և դիտումներ, և հավանումներ։ Մեր հայրենակից Ռուսաստանի Դաշնության Մոսկվա քաղաքի բնակիչ Արկադի Սերոփյանը նույնպես հետաքրքրվեց այս հավելվածով, և նրա ջանքերն ապարդյուն չէին։ Շատ կարճ ժամանակահատվածում նա կարողացավ ձեռք բերել տասնյակ հազարավոր բաժանորդներ և միլիոնավոր հավանումներ։ Ինչով ստացվավ իմ ես TikTok-ի եթերում, ասեմ, ես вообще չգիտեի որ даже ինչ բան է TikTok-ը։ Աղբորոջս երեխան 4 տարեկան։ Տելեֆոնը ձեռքե գասած արի TikTok նկարենք։ Սա արի նկարենք։ Ու առաջ վիդեոնոր նկարեցինք։ Համարը միլիոնը պրոսմոտեր ելավ։ Ու այն մանը մտքի չանցավ, արցավ տարի ու տարի կես ժամանակ, հետո նորից եկա խոփան Մոսկվա։ Սկսեցինք նույն չէ, մենք մեզի ձեր կարնելով, հանակ, իման վիդյոներ կնգարեի, սենք տե երկ ես վապշեմ չեմ նգարեի, միշտ իմ ես ձայնով ես կնգարեի, հետև է ժամանակ եգավ, անցավ երկու իրեք ամիս, կամացեն ֆոլերը շատըցան, այցի որ կամացեն մարդիկ հետեն հետաքրքրվին է, կոմենտներ կգրեն, էլի թազաբան հանե, գործի ժամանակ կաշխատենք այդ տելեֆոնի ձեռքս TikTok-ով։ Հնդկական երգը, այդ EO-ան, Վերգոր իձի ամենաշատ բերեց առաջ։ Պրոստ լափատկա ժամանակ տղինս արի մի հատ պրիկոլ հանենք, այնք ինչ կստացվի։ Առաջ վիդեոն կնգարեմ, համարը 80,000 պրոսմոտեր։ Ու անընդհատ կոմենտարիաները կկարդայի, որ քեզի շատ ուժեղ սազեց, կարող մի հատ էլի փորձես։ Երկրորդ վիդեոն որ հանեցինք, արդեն ոչ թե մենը քանեցի, հետս տղան լափատկով գիտարով։ Մտածեցինք, եման ենենք, իտան շատ կինձ օգներ։ Ու սկսվավ 2 միլիոն պրոսմոտեր, 3 միլիոն պրոսմոտեր, 4, 5, 7 միլիոն պրոսմոտերով ադման, ու ես է մարդկանց կոմենտարիաները կարդեց, ես արդեն ինչ ասեմ, դուխ են տալիս։ Ու քնացի առաջ, հա, ճիշտներ կար, որ շատ չուզողներ կային, շատ մարդիկ ասենք թե զանգենք է, մոդիկ են, բարեկամ են, ընկերներ են, ինչ կենես կը մի դու քեզի ոտքի տակ ցգե, տարիքը դելած է, ու ժամանակ ընթացում սկսեցի մեր հայ աստղերուն հետը ծանոթանալ, ուղիղ եթեր մտներ ու կամացել մարդիկ հասկացան, որ հա, էսի արդեն իրանն է, ինքը կրնա ինչ-որ մի բանը մեն է, ու այդ ձևի քնացինք առաջ, ու մինչև այսօրվա օրը դաժե Դավոյին գիտեք, չէ, այսօր արդեն հասցել եմ Դավոյին հետ երկու հատ վիդեո նկարենք, երկու սկսել հնդկական, ինքը գործին տեղը, ես էլ այսի ձև նոր նկարել կովին իրեն եկել եմ իստեղ։ Այսա մոգա զնդգի մե պելի բար այա հե, ճանե մն ջպ կհի դիլ կո պյար այա հե, अरे ऐसा मौका जिंदगी में पहली बार आया है जाने मन जब कहीं दिल को प्यार आया है दिल से दिल TikTok-ը սոցիալական հարթակ է, որը հնարավորություն է տալիս ստեղծել կարճ, պարային, ծիծաղաշարժ, ժամանցային տեսանյութեր։ Ունենալով մեծ հետաքրքրություն և զարգացում, այն կարողացավ դառնալ դերահասների և երիտասարդ տարիքի մարդկանց հիմնական զբաղմունքը։ Մեր այսօրվա հյուրի Արկադի Սերոփյանի հիմնական աշխատանքը շինարարությունն է։ Հենց աշխատանքի վայրում էլ նա նկարահանել է իր առաջին տեսահոլովակը։ Մինչ օրս Արկադիի TikTok-յան էջին տեղադրված է մոտ 3000 տեսահոլովակներ։ Հիմա արդեն մի քիչ ամեն ինչ ծանր է։
չորս կողմից նայում ես մարդիկ տխուր, ամեն ինչը տխուր, տխուր։ Ես սկսեցի հումորային նկարում, գոնե 30 սեկունդ է տևի, ռոպեմ է, ինչքան ժամանակ մարդիկ նայեն ինձ, պրոստ ուրախանան, որ ամեն ինչից իրենց զարգավին այդ պահին, որ մենակ էլ լինեն այդ վիդեոյի վրա։ Հա, հումորայինը մի քիչ մակ ավելի տրեբում է, չեմ շտոտը դրուգոյ է, չոր ուշ մի բան նկարես, անիմաս, մարդ միշտ կայեգը հումորային, ինք իրա ժապտալով համար։ Տիկտոքի մեջ այդ ինձ բան նկարեցի, որ ես ինտերնետում այդ ինձ բան չլիներ, որ մեկը վերցներ լապատկան ու ինչ-որ մի հատ վիդեո նկարեր, չկար իմ անբան։ Ես արեցի, սա ու նայում եմ, միշտ մարդիկ ուզում են ինպես է անեն, շատ վիդեոներ կան, որ ես եմ արել գցե, իմից հետո մարդիկ վերցրել են տե, հանակ են անում, թե ինչ են անում, բայց էդի ես, իմ գործն է էդի։ Ես հիմա եթե ուրիշ մի բան նկարեմ, ինձ կթվա, ինձ էդ ինչ չես ազի։ Надо делать то, что тебе по лицу подходит. Самое главное это. Ես ոչ մեկին չեմ նմանապես բաներ նկարեմ, ինչ որ թազա բաներ անում, չելենջա, մելենջա, էդի, էդ ինձ բաներ ես չեմ անում։ Ես ունեմ իմը, որ ես իմով ես գնում եմ առաջ։ Շատերն են կարողանում TikTok-ի միջոցով աշխատել որոշակի գումար։ Հետաքրքրությունից ելնելով Արկադիին եւս ուղեցինք հետեւյալ հարցը. արդյոք նա նույնպես վաստակում է գումար իր տեսահոլովակների շնորհիվ։ Պատասխանը հետեւյալն էր. Ամենագլավնի հարցը TikTok-ա եթրում մենակ էտի է, ասեմ։ Ամեն մարդ մի ձևի կարող աշխատի, ես չէ։ Շատ ինձ առաջարկել են ռեկլամանեմ, չեմ արել։ Միշտ գրում են, միշտ ասում են արեսի, ասում եմ, հլե էդի ինձ պետք չի։ Ես իմ չափին հլե չեմ հասել, որ ասեմ, արդեն ես պետք է ինձ ռեկլամանեմ, բան։ Չէ, ես ուզում եմ հիմա ունենամ միլիոն, բիլիոն հետևորդներ։ Ամենաառաջի առաջորդվանից որ ես նկարեր գցել եմ, ասում ես պիտի ունենամ միլիոն հետևորդներ։ Երբ որ այն ժամանակ ունեցա, ախր դատամ ուժը վիդնա բույի։ Բան շատ մարդիկ կան, որ կարան քեզ ավելի շատ դուխն տիպե պատավաճ, չտո տոքը վկերյոտ պաշվով։ Շատ մարդիկ կան, կարան քեզ պետ չի, մի առա, էդի, չէ, այմ ամենա մեծ խորուրդ տվողը սեղի, իմ հարազատ աղբերս, ասելա, եթե ուզում ես արա, այդ բանը ես կարամ քեզ ասեմ կամ արա կամ մի արա, ասելա արա, ստացվի, ստացվի, չստացվի, չդու գիտես, ու միջև էսօր ինքինց օգնում է, թե վիդեո նկարելու մոմենտով, թե ինչ-որ մի բան, դաժե միատ կարող էի իմանակ վիդեոն, ասում եմ, եպ եմ ուզում, ես պսակվեմ, էդի ինքն այնց, ասյոր ես վիդեոն նկարենք, էդի եղել է իրահորինակը, ես չեմ եղել, ու պպահիտակ արել եմ համդա ինձ ծննդա օրը նկարել եք, ու շատ մարդիկ ասում են, ճանաչում են, ասում են, այդ տղային օր, որ ուզում էր պսակվել։ Միշտ հումորային, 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 դպրոցական եղել եմ հումորային, ամեն տեղ հումորային, ապրում եմ հումորային։ Արեցեք ձեր բանը, որ ձեր մեջը կա, մի կպահ է, մի օր է դիտ պետք անպայման դուս գա ձեր մեջից, ես էլ ամանչում է, ասում է, ով, ինչ կանեն, ինձ ասարի նկարեն, կսեմ, չէ, չեմ, 4 տարեկան երեխան ինձ ճամփես բացեց, ու ուզում եմ հանեմ իմ արդեն ոչ թե վիդեո նկարեմ, խաթյաբս նիմատ կարատկամետրաժնի կինոֆիլմ, իմ կյանքի պահով, որ ոնց եմ եղել, որտեղ եմ ապրել, ինչ եմ եղել, ինչ էդ, ու կարծե բիոգրաֆիա ժիզնի, շտոբ որ ես սաղի իմ ձերով գրեմ ու ես հանեմ։ Спасибо вам за приглашение, мне было очень приятно. Я надеюсь, еще мы увидимся, это не будет ни первый, ни последний раз. Второй раз я у вас появлюсь, тогда будет, когда у меня будет миллион подписчиков. Это, наверное, скоро будет. Можете через месяц. Спасибо вам огромное, мне это очень приятно, это мой первый интервью. Я надеюсь, что она не будет с этим заканчиваться. Все больше и больше, что будем встречаться с вами. Я остался доволен вами. Արկադի Սերոփյանի տիկտոկյան էջն ունի մոտ 200 000 բաժանորդ,
Սակայն այս թվերը օր-օրի աճում են։ Նա վստահ է, որ հետաքրքիր ծիծաղաշարժ տեսանյութերի շնորհիվ նա կկարողանա գերազանցել 1 միլիոն հետևորդների քանակը։